Նիկոլ Փաշինյանը մի անձնավորություն է, որն ի վիճակի է երկարատև համագործակցություն կառուցել, հայտարարել է ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը։ Նախագահականում ընդունելության ժամանակ ցուցադրվել է ԱՄՆ-ի Հայաստանին վաճառված ամերիկյան ռազմական անօդաչու թռչող սարքերը։ Այս անօդաչուները ակտիվորեն կիրառվում է ԱՄՆ բանակի եւ ռազմածովային ուժերում եւ մատակարարվում է միայն դաշնակիցներին։ Այն ունի շուրջ 2.7 մետր երկարություն, 3 մետր թևերի բարձրվածք եւ 57 կիլոգրամ թռիչքային զանգված, հնարավորություն ունենալով կրել մինչեւ 11.3 կիլոգրամ բեռ։ ԱՄՆ-ն Հայաստանի հետ ստորագրել է խաղաղ միջուկային էներգետիկայի ոլորտում համագործակցության համաձայնագիր, որը նախատեսում է մինչև $9 միլիարդ հնարավոր ներդրումային շրջանակ։ Ըստ Bloomberg պարբերականի, այս փաստաթուղթը ստեղծում է անհրաժեշտ իրավական հիմք ամերիկյան ընկերությունների համար, հնարավորություն տալով նրանց մասնակցել Մեծամորի ատոմային էլեկտրակայանի փոխարինման մրցույթին, առաջարկելով ժամանակակից փոքր մոդուլային ռեակտորներ։ Ինչպես Երևանում կայացած ճեպազրույցի ժամանակ հայտարարել է ԱՄՆ փոխնախագահ Վենսը, այս համագործակցությունը ճանապարհ է բացում քաղաքացիական միջուկային էներգետիկայի նախագծերի շուրջ գործարքների համար, ինչը ենթադրում է շուրջ $5 միլիարդ սկզբնական ամերիկյան արտահանում եւ լրացուցիչ $4 միլիարդ երկարաժամկետ աջակցություն վառելիքի մատակարարման ու տեխնիկական սպասարկման պայմանագրերի միջոցով։ Չնայած շատերն այս հայտարարությունը ընկալել են որպես ուղղակի դրամական նվիրատվություն, իրականում խոսքը խոշոր երկկողմ առևտրային գործարքի մասին է, որտեղ Հայաստանը հանդես է գալիս որպես գնորդ, իսկ ԱՄՆ-ն որպես վաճառող։ Սա նշանակում է, որ նշված միջոցները մնալու են ամերիկյան տնտեսությունում, վճարվելով այն գործարաններին ու ինժեներներին, որոնք արտադրելու են ռեակտորներն ու սարքավորումները, իսկ Հայաստանը փոխարենը ստանալու է բարձր տեխնոլոգիական ակտիվ եւ սեփական էներգետիկ աղբյուր։ Վենսի խոսքով սա փոխշահավետ դասական իրավիճակ է։ Ամերիկայի համար սա նոր շուկա է եւ տեխնոլոգիական ներկայություն տարածաշրջանում, իսկ Հայաստանի համար կենսական հնարավորություն նվազեցնելու տասնամյակների էներգետիկ կախվածությունը Ռուսաստանից։ Փոքր մոդուլային ռեակտորներն ապահովելու են երկրի էլեկտրաէներգիայի հիմնական մասը, դարձնելով Հայաստանը տեխնոլոգիապես ավելի պաշտպանված ու ինքնաբավ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը արտահերթ նիստում հաստատել է 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների նախապատրաստական միջոցառումների ժամանակացույցը։ Ազգային ժողովի հերթական ընտրությունները կկայանան հունիսի 7-ին։ Ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերը պետք է էլեկտրոնային օգտահաշիվ ստանան մինչև ապրիլի 23-ը։ Գրանցման համար անհրաժեշտ փաստաթղթերը պետք է ներկայացվեն ապրիլի 13-ից 23 տնկած ժամանակահատվածում։ Ընտրական ցուցակների գրանցումը եւ քվեաթերթիկների հերթական համարների վիճականությունը կավարտվի մինչև մայիսի 3-ը։ Նախընտրական քարոզարշավը կմեկնարկի մայիսի 8-ին եւ կտևի մինչեւ հունիսի 5-ը։ Տեխնացուները եւ կուսակցություններն իրենց գույքի եկամուտների հայտարարագրերը պետք է ներկայացնեն մինչեւ մայիսի 13-ը։ Լրատվամիջոցների ավատարմագրման գործընթացը կշարունակվի մինչեւ մայիսի 28-ը, իսկ դիտորդներինը մինչեւ մայիսի 3-ը։ Քարոզչական վահանակների տրամադրման վերաբերյալ տեղեկատվությունը պետք է հանձնաժողովի ներկայացվի մինչեւ փետրվարի 17-ը։ Միջոցառումների ամբողջական ժամանակացույցը հասանելի է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնական կայքում։ Փաստ թերթի տեղեկություններով իշխանությունները նոր քայլեր են ձեռնարկում փետրվարի 16-ից 19 Ավստրիայում նախատեսված եպիսկոպոսատ ժողովը խափանելու համար։ Ըստ թերթի տեղեկությունների, Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ արդեն իսկ քրեական վարույթներ են հարուցվել 6 եպիսկոպոսների եւ 1 քահանայի նկատմամբ, ինչի հետևանքով կիրառված բացակայելու արգելքը զրկում է նրանց Ավստրիա մեկնելու հնարավորությունից։ Պարբերականը հայտնել է, որ եթե Մայրաթորը այնուամենայնիվ որոշի ժողովն անցկացնել արտերկրում, իշխանությունը նախատեսում է այնտեղ ուղարկել իրեն հարող հոգևորականներին, այդ թվում ԱՄՆ արևմտյան թեմի առաջնորդ Հովնան եպիսկոպոս Տերտերյանին, կարգալույց հռչակված Արման Սարոյանին, Նավաստարտ Կճոյանին եւ Արաքել Քարամյանին։ Նշվում է, որ նրանց կուղեկցեն հատուկ ծառայությունների աշխատակիցներ եւ падգամավորներ, տեղում սադրանքներ հրահրելու եւ ժողովի բնականոն ընթացքը խաթարելու համար։ Բացի այդ, ըստ թերթի տեղեկությունների, Փաշինյանն անձամբ է հանդիպել իշխանամետ հոգևորականների հետ, հրահանգելով ակտիվորեն վարկաբեկել ամենայն հայոց կաթողիկոսին, ինչին վերջիններս ստիպված են եղել համաձայնել իշխանության ձեռքին եղած կոմպրոմանտների ճնշման ներքո։
Ռուսական զինուժը 149 անօդաչուների եւ 11 բալիստիկ հրթիռների կիրառմամբ լայնածավալ հարվածներ է հասցրել Ուկրաինայի բնակավայրերին։ Հրթիռակոծության հետևանքով կան զոհեր եւ վիրավորներ։ Պոկրովսկի եւ Միրնոգրադի հատվածներում շարունակվում են ռազմավարական նշանակության վճռորոշ մարտեր։ Նախագահ Զելենսկին հայտարարել է Ուկրաինայի անվտանգության երաշխիքների վերաբերյալ փաստաթղթերի պատրաստ լինելու մասին։ Ի պատասխան Եվրոպական միությունը նախաձեռնել է պատժամիջոցների 20-րդ փաթեթը, որն առաջին անգամ կթիրախավորի ռուսական էներգակիրների սպասարկմանը ներգրաված երրորդ երկրների Վրաստանի եւ Ինդոնեզիայի նավահանգիստները։ Նոր սահմանափակումները նախատեսում են նաեւ արգելել մետաղների ներկրումը եւ պատժամիջոցների շրջանցմանը նպաստող կենտրոնասիական մի շարք բանկերի ու ընկերությունների գործունեությունը։ Իրանի գերագույն առաջնորդի խորհրդական Ալի Լարիջանին կմեկնի Օման։ ԱՄՆ-ի հետ անուղղակի բանակցությունների նոր փուլի ֆոնին։ Ավելի վաղ Թեհրանն առաջարկել է նվազեցնել ուրանի հարստացման մակարդակը պատժամիջոցների չեղարկման դիմաց, սակայն երկրի խորհրդարանն անթույլատրելի է համարում միջուկային ոլորտում լիակատար զիջումները ու հրթիռային ծրագրի քննարկումը, բացառելով նաև միջուկային վառելիքի դուրսբերումը երկրից։ Իսրայելը զգուշացրել է Վաշինգտոնին Իրանի հրթիռային ծրագրի վտանգավորության մասին եւ պատրաստակամություն հայտնել դիմել միակողմանի ռազմական գործողություն։ Թել Ավիվը հորդորում է Սպիտակ տանը չվստահել Թեհրանի խոստումներին, պահանջելով հարստացված պաշարների հանձնում այլ երկրի եւ Իրանի տարածաշրջանային դաշնակիցների ֆինանսավորման դադարեցում։